Էդ բանին ասի լավ, տուն չունեմ ապրելու, երևի հոսթել մոսթել, էդ բանին հոսթել մոսթել տարբերակ էլ չկար Հայաստանում։ Ասի եղավ, ինչ անեմ, ու նստա մարշրուտկեն, պտտում էի, պտտում էի, իմ ռյուկզակով էլի, իհարկե, պտտում էի, պտտում էի, վերջում հասա մեր բանը, Սասունցի Դավիթի կայարան հասա, ու այդտեղ էլ հասնում էի, ինչքան է էս մարշրուտկեն, ասեց 100 դրամ, էս մյուս մարշրուտկեն հարցեցի ինչքան է, ասեց 500 դրամ, որտեղ ա տանում, ասեց Արարատի մարզ, ասեցի լավ, ամենավերջում կանգ առում կիջացնեք, այդպես գնացի իջա, իջա ու կամաց-կամաց սկսեց ավտոստոպ, ավտոստոպը գիտեք որն է, այսինքն պրոստը ասում ես hitchhike ես անում, անցնում ես տեղեր նստենում, էլի։ Ու տենց սկսա իմ ավտոստոպը, ու 40 օր չկանգնեց։ Ինչ ուր ես հասել, ուր ես գնացել։ Ես գնացել եմ Էդվարդ Գորիս, Կապան, Արցախ, Շուշի, Դրամբոն, Վանք, Ասկերան, Աղդամ, Տիգրանակերտ, հետո Կարվաչար, Կարվաչարից էլ մտա Մարտունի, Մարտունից ինչ մարզ կա, սաղ մտա։ Ես ամենակարևորը, հենց այդ ճանապարհությունը սկսա, ես մի հատ որսորդական խանութից վերցրել եմ մի հատ պալատ ու մի հատ տավա ու բրինձ էլի, մի քիչ տենց բան, որ կարա դաժե պալատ դուրս խփեմ, մնամ ուտեմ։ Բայց ես քեզ սենց բան ասեմ, ես իրոքից երդվում եմ։ Այդ 40 օրվա մեջ մի անգամ կարիք չեղա, որպեսզի ես այդ պալատկա օգտագործեմ կամ ինքնուրույն հաց հարկեմ ուտեմ։